7 տարի է ես պայքարում եմ իմ խախտված իրավունքը վերականգնելու համար, այն է, որ հայրուծգազարդ փակբաժնի դերական ընկերությունից, այժմյան Գազպրոմ Արմենիա փակբաժնի դերական ընկերությունից պահանջում եմ օրինական օրենքով պայմանագրով եւ այլ իրավական ակտերով սահմանված պահանջ. Լրացեք օրինական իրավաչափ փաստաթուղթ օրենքին համապատասխան եւ ես պարտավոր եմ միայն իրավաչափ փաստաթղթի հիման վրա վճարում կատարելու, այլ ոչ թե օթից մի հատ ոչ իրավական փաստաթղթով ես ձեզ գումար չեմ վճարի։ Եվ պատճառը դա էլ է, որ ես քաշքշուկների մեջ եմ եւ ես 7 տարի անընդհատ բոլոր դատա իրավական համակարգեմ իրան զորությունը այնքան է, որ կարողանում են ամեն տեսակի կեղծ հորինվածներով կարողանան ամբողջ դատական պրոցեսները խեղեն։ Ես կարծում եմ, որ հնարավոր է դա էլ վերջ ունենա եւ 7-րդ տարին գուցե սպարվի իրանց այդ հնարավորությունները կեղծիքների, բայց բանից պարզվում է, չէ, դա անսպար է, քանի որ այսօր էլ շուրջ 7 տարի որպես հանդես եմ եկել հասար ՍՊ-ի ներկայացուցիչ, որպես ոչ կենցաղային Գասպարող իրավաբանական անձ պահանջատեր, բայց հանկարծ միևնույն դատին 20 ամիս շարունակ գնացել է հասար ՍՊ հայցվոր ներկայացուցիչ Սամվել Հարությունյան, բայց այսօր հանկարծ 20 ամիս հետո միևնույն դատին փոխվել է, պահանջատեր դարել է Սամվել Հարությունյան, այսինքն հայցվոր Սամվել Հարությունյան, դա ուղղակի Զավեշտյան նման, դա աբսուրդություն է, ինչի, որովհետև Սամվել Հարությունյանը ֆիզիկական անձ չունի հայրուսգազար փակբաժնի դերական ընկերության հետ պայմանագիր, հետևաբար նաև չի կարող պահանջատեր լինի, այսինքն արդեն ոնց որ որոշված լինի, որ ես դատն եմ պրավալ գնացել, իհարկե ես ստուգել եմ, հայտնաբերել եմ, կներկայացնեմ միջնորդություն, վերանվանվի, նման բան տեղի չունեցել, նորից հասար ՍՊ-ն լինի պահանջատեր։ Երկրորդը, 93 թվականին դատարանի որոշում կա, որ պարտավորեցնել հայ-ռուս գազար փակբաժնի դերական ընկերությանը ներկայացնի հաշվարկը, քանի որ ապացույցը գտնվում է իրեն կողմը, շուրջ արդեն 2 տարի նորից քաշքշում հրաժարվում է այդ ապացույցը ներկայացնի սպառված գազի վերաբերյալ հաշվարկը։ Հարց, ինչու է հրաժարվում հայ-ռուս գազարը իր պարտավորությունները կատարելուց ներկայացնի հաշվարկը, հիմնավորի գումարը օրենքով սահմանված, ես էլ վճարեմ, ինչն է պատճառը, ստեղ մի եզրակացություն կա, ունի գումարներ շորթած, հավելագրումներ արած, խուսափում հաշվարկը ներկայացնի, թե չէ ով չգիտի, որ թվաբանությունը ճշտ գրի գիտություն է, քանի անգամ էլ նույն գործողությունը դու հաշվարկը անես, արդյունքը նույնն է կստանաս, ուզում ես 100,000 անգամ ասես 2 անգամ 2-ն ինչա, միևնույնն է, նա 4 է, երբեք 5 չի դառնա կամ 3.5 չի դառնա, սա արդեն ապացույց է, որ հայրուս գազարդը ինչի է խուսափեմ 7 տարի ներկայացնի ու իրավաչապ փաստաթուղթ, արդեն ապացույց է, նաև իմ ասածներից բոլորի վերաբերյալ ուժի մեջ մտած վճիռներ կան, որ ընկերությունը Գազպրոմ Արմենիայի խուսափելա, չի ներկայացնում հաշվարկը, չի պատասխանել օրենքով սահմանված իմ նամակներին, չի կատարել ակտերի ճիշտ լրացումը, թերի լրացած ակտերով գումարը պահանջել, եւ այդ պահանջած սպառված գազի վերաբերյալ գումարը առաջին ատյանը բավարարել էին ոչ վերաբերելի փաստաթղթեր ներկայացնելով, երկրորդ ատյանը բեկանել է ամբողջությամբ ոչ վերաբերելի փաստաթղթերով, հետատվել նոր քննության, այսինքն այն գումարը, որը ինձնից հարյուր հազար փակբաժնի դրական ընկերությունը պահանջում է, նա իրավաչափ չի եղել վճռի հիմքից հանվելա որպես ոչ վերաբերելի, ես ասում ամբողջ պատմությունը։